Ադրբեջանը սկսել է Արցախը Հայաստանին կապող նոր ճանապարհի շինարարությունը, ասում են Բերդաձորի ենթաշրջանի համայնքների ղեկավարները։ Այս 8 ամիս է աշխատում են։ Պետ որտեղ եք, քնածեք։ Թեման Հինշեն համայնքի ղեկավար Սամվել Սարգսյանի համար հաճելիներից չէ։ Աշխարհի վրա եմ ժողանանում։ Նախ նշանակում է, որ ադրբեջանական կողմը շտապում է Բերդձորը ադրբեջանական դարձնել։ Այս քաղաքով է այժմ անցնում Հայաստանն Արցախին կապող միակ ճանապարհը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության համաձայն 3 տարվա ընթացքում Լաչինի Միջանցքի երկայնքով նոր երթուղու կառուցման նախագիծ պիտի հաստատվի, եւ այն պաշտպանելու համար այդտեղ նույնպես պետք է ռուս խաղաղապահներ տեղակայվեն։ Նոր ճանապարհը Արցախի Հինշեն Մեծշեն գյուղերի տարածքով է անցնելու։ Մարդկանց վայելահողերի միջով ճանապարհը մի պարսյակ գցել էին, սարքել էին, սարքում էին, քանդում էին, բողոքա ունց մեր կառավարությանը։ Եկել էին, աշխատնեն կայնեցրել էին, նոր քարտեզ են գտել մեր պահանջներով։ Ներկայացրալ իրանց, որ պիտի տանեն, հաստատեն, բերեն։ Մեծշենի համայնքապետ Դավիթ Դավթյանն էլ է հաստատում, ադրբեջանցիներն այժմ ակտիվ աշխատում են։ Դա շուտվանից է սկսել, մի պահ կանգնել են, չգիտեմ ինչ է կապված, ամսից շատ ոչ մի աշխատանք չեն կատարել, հիմա նորից սկսել է։ Իր տեղեկությամբ նոր ճանապարհի երթուղին այսպիսին է. Երևանից Արցախ գնալու համար Բերձորի ու Շուշիի հատվածները շրջանցում է Սյունիքի տեղ գյուղից, ոչ թե Բերձոր, այլ դեպի Կորնիձոր ես գնում, մտնում Արցախ Հինշեն, Մեծշեն գյուղերով, Եղցահողի, Լիսագորի անտառներով, մտնում Ստեփանակերտ։ Դենք Շուշիի տակի ճանապարհն էլ ենք տալու, էլի դենց անտառներով թազա ճանապարհ պիտի քաշվի, Լիսագորի վրա դուրս գա, հետո դեղից գա մեր գյուղերի տես միացնելով գա Կորնիձորի վրա դուրս գա։ Նախնական քարտեզով ճամփան պիտի անցներ հենց գյուղի մեջտեղով, բայց Դավթյանն ասում է, ռուսական կողմին իրենց առարկություններն են ներկայացրել։ Գյուղի մեջով նախատեսված եղել, որը որ գյուղի կեսը պիտի քանդվի, այդ թվում ինքը տարվա եկեղեցին։ Առաջարկություն են կարել, որ գյուղը չմտնի գյուղի տակով, ռուսների հետ ենք բանակցել, ռուսները ասել են, որ կտանեն քննարկման, տեսնենք ինչ է հաջողվում փոխել։ Նոր միջանցքի լայնությունը 5 կիլոմետր լինելու դեպքում ադրբեջանցիները պետք է Հինշենի մոտակայքից հեռանան, ենթադրում են բնակիչները։ Հինշենցի Կարեն Բարսեղյանն ասում է, իր Բաքում նստած է տեսադաշտում ադրբեջանական դրոշը՝ կապույտ, կարմիր, կանաչ։ Մեր տնից, մեր գյուղից իրանք երկու հայ 3 մետր բարձրության վրա նստած դրոշը ծածանվում է, մոտ 30-40 հոգի կան դեռ։ Հիմա մոգ էս պահին շրջապատված ենք իրենցով, մրիվությամբ։ Հակարի գետի վրայի կամուրջը Լաչինի Միջանցքի այլընտրանքային ճանապարհը արդեն սկսել են կառուցել։ Օրեր առաջ ադրբեջանցի ռազմական փորձագետներից մեկն էր կամուրջի շինարարությունը պատկերող լուսանկար տեղադրել համացանցի իրեջում։ Եռակողմ հայտարարությունից մեկ ամիս էլ չանցած ադրբեջանի նախագահը արդեն հայտարարում էր, կառուցելու են Լաչինի Միջանցքին փոխարինող ճանապարհը։ Söhbətlər əsnasında deyirdim ki, Laçin şəhəri də bizə qayıtmalıdır. Մենք առաջարկում ենք նոր միջանցք կառուցել, մշակել Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող նոր միջանցքի երթուղին և կառուցել այն։ Այստեղ նաև ժամկետն է նշված 3 տարում, կարծում եմ ավելի շուտ կարող ենք անել։ Նոր միջանցքի պարամետրերը հստակեցնելուց հետո Լաչին քաղաքը նույնպես կվերադարձվի մեզ։ Մայան օլնանդան սոնրա Լաչին շəhərində Ադրբեջանն առայժմ պաշտոնապես չի հայտնում, որ այն ինչ կառուցում է, Լաչինի Միջանցքին փոխարինողն է։ Ռուսական կողմն էլ արտգործնախարարի մամլոխոսնակի դեմքով չի հստակեցնում, թե ինչ շինարարություն է։ Մարիա Զախարովան այսօր ի պատասխան լրագրողի հարցին, թե ադրբեջանական լրատվամիջոցները նոր միջանցքի շինարարության մասին են խոսում, հայտարարել է, այս պահին որևէ տեղեկատվություն չունի այդ հարցի վերաբերյալ։ Պաշտոնական Արցախը նախագահական արտգործնախարարի ադրբեջանական կողմի շինարարությունը նույնպես չեն մեկնաբանում։ Արցախի քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանը տեղեկացրեց, դեռ խորհրդատվությունների փուլում են հայկական կողմը, որևէ շինաշխատանք չի սկսել։ Մինչ այս պահը քաղաքաշինության նախարարության պատվերով ձեր նշած այլընտրանքային ճանապարհի կառուցման համար ոչ մի աշխատանք շինարարական չի իրականացվում։ Բերդաձորի շրջանի գյուղերում անհանգիստ են նրանց բոլորովին, չի ոգևորում այն, որ ճանապարհն այս համայնքներով է անցնելու։ Ասում են, եթե Ադրբեջանը Բերձորը ադրբեջանական դարձնի ու բնակեցնի, հայկական մնացած այս մի քանի գյուղերը կդատարկվեն։ Բերձորից մի 100 մետրի վրա են գյուղացիների արոտավայրերն ու բարելահողերը։
Եթե իրանք այդ քաղաքը բնակեցնեն, մեր գյուղից շատ մոտիկ են, էլի։ Անհնարին բան է։ Եթե ընդ բնակեցվի, մեր մոտ ապրելը շատ դժվար է դառնալու։ Բերդաձորի այս գյուղերում տեղեկացել են, որ հինշեն, մեջշեն համայնքների վարչական տարածքով անցնող ճանապարհահատվածներն են ադրբեջանցի շինարարները կառուցելու։ Համայնքապետ Դավթյանն ասում է, ռուսներից զուսպ լինելու հորդոր են ստացել։ Ասել է, որ քաղաքացիական մարդիկ են, իրանք կապ չունեն պատերազմի հետ, պիտի զուսպ լինենք, ոչ մի վնաս չտանք, իրանք էլ են մարդիկ, սենց էլ է։ Նախնական իրանք արդեն պատրաստում են ժողովրդին, որպեսզի ինչ-որ միջադեպեր չլինի։